Stefán á staðsveginni, það er þú Júrsen Gali, Gjörsjökan komítas, þess að ágmúkvík skvíð Stefán, hangi Stefán Bæst þess mjög kann satt basein nirkar Kista djúrtskar, bæst þess mjög fókur ægum Kíðir ekki basein Djúkar anelka Hásum lava Ամենից նախ հատեսացա։ Ես էլ դուս եկանք ստեղ ինչ է։ Տաք հաց։ Սաց միատ։ Ոնց էլ թե շատրվան է, բայց ես ոպե ինչ է աշխատում։ Ու են պուլպուլակնա։ Ստեղ դեղատունը իմ հարկե։ Բանկեր է անդեղ ում։ Երեց ուչան սրահում։ Հենա բանկը։ Հա, ես դեղից շատ եմ բանկը։ Ադեպը։ Հիտքը։ Հիտքը։ Հարե Վանուշին։ Վանուշին մեր։ Հենա միատ բանկ։ Ես ացույստան, որ ընդակարակ դեղեց ուչան սրահներն են։ Հա, ինչ է։ Դու դրասատի է նա գրացում։ Հա, ես է միատ գեղեցկության սրա։ Հիմա բանկերին անցնում։ Հա, ինչ լավ պուլակներ է, կոնը որպոս նա չլնեն է։ Հա, այդ կոմոտ պրոբլեմ է, ես նաշես միսի։ Ես ես ունեմ մարության եկ ուղի պրոբլեմ է։ Հա, ես ամերա բանկներ, ես էլ մեկ, երկու, իրեկ, չորս, չորս հատ պուլակ տենանք գորգոշնացա, թե չէ, գորգոշնացա, Անայիկ ջան, բաստեն սարսապելի չի, դե, ժեշտ է դրած, ինչ են կանում, չես խնում, այնդեղ կասյան փողոցն ասիսում, սեղել ինչ որ նատ, ռեկլամա է, բայց ինչ էր չեմ ուշում, ահավոր մեծ բայց հանում է, ապորանելով չէ կա, ես առաջ գնամ ենք էից կնեկարեմ, կոխատ էր, ինչ է դու որոշես դուր խմում ես, թեց դու հրաժարվում ես, դեղ սենց մեծ ավտոկայանապեղ ա գոյացել, հետաքրա ժողովրդի ինքնիրան որոշում ա մեկ էլ, հետո ստացվում ա որոշածով, հա, ես այլ ռեկլամա է, ասում ա չէ, այն էլ Անայիկն ա տարակուսանքի մեջ, բայց ասես չեմ խմի, սենց հայր, ենքովը Նիկիչ կոմիտաս, Նիկիչ կոմիտաս ես կողմը, մեջտեղը աղպաման, հնենց, կեսը լիկը, կեսը դատար, Կասյան փողոց, ուստեղ ինչ-որ շինարական մեքենաները կասկածելի շատ են։ Հավան է ոյին բերեն գլխներիս։ Հեն էլ երկու նորակառույց։ Ես մեկը, որ տակը Արարատ բանկն էր, HSBC բանկից հետո էլի միատ բանկ կա, արմեկանոմն անդեղ, ոչմ, մեկ է, չորս հատ ես ուղության բանկ կա, ու ես բիզնես բանկը, հայ բիզնես, ինգատ բանկ ունենք նախթ ես ռոպեին, ենց որ արխային կարանք կրնենք։ Ենց հայերի, շները ժուր են խմում։ Ես իհարկե շներին դեմ չեմ, բայց դեպի շների համար առանձին ապետ ջուր խմելու տեղ ունենան։ Չէ։ Ես իմ, հա, երևի։ Ուտի սիրին չի մարդկանց հետ ջուր են խմում։ Դե գնանք հետ, ընդեղ Մերգելյանը կլնի։ Այստեղ նորմալ, հա, բայց կոմիտաս մեկ ա նորմալ, ընդե գրացել մեկ դրոբ ես իմ 200 չմանում ուշկան։ Չիտակի պատոհան էր ես մեկը, չէ։ Որ է։ Այս։ Միշտ է հետ դրոբ։ Դե ապնիցով կայա արած դրսից ես։ Հա, մտամ խի արը։
yapmışım. Ne verebilirim siz bana bunu? Ne verebilirim bana her ne parça? İsterirsiniz dalana. Bu metnimiz bak. Kağın et, tetef. Ayçelim. Temmersimiz artık. Ne iş martı dön kıt sanatı. Luz, atak zeyvanyan. Zeynalyan. Este bancho era un muta. Ce ta ki chenta, es mekin era ares kon anen. Ce ta ki hayata, es kon mi shenkerin, es kon sepakan tneren. Es hin sens tneren. Ha. Gazi khovovak. Sa de soveti vakhra shenkerin. Sa garten balkonneri chotki pagelen. Tegh tegin. Ander lav savagelen nuynis dersits. Ոշում սենց տարածքը կներես։ Մենք իրար ախպերները չէ կողմում։ Ահա։ Հաղաքին մեծ բակա, ասեմ ես հին տները չլնեին, սա կարար մի հատ հոյակապ բակ կներ։ Են շենքի հետ ընդհանուր բակ ունենար, այ են շենքը։ Հա, դեց էլ եղել է երևի։ Չէ, բայց ես տները հին տներ են։ Ա դե որ շարքել են քամքի շենքերը։ Դե ճիշտ էլ էս հինտաների մարդկանց ստտուն տային։ Ընդեղ։ Ոսում շաշխուզ երեխեք։ Հա։ Անայ դելնայ։ Ու մեկ աստիճանով։ Մեկը գարշոգին նստած հետևում է։ Ինչ արքի։ Մեծերի։ Կարող եք դես հավերժին աստիճան պետք է դնել։ Շատ հետաքրքիր։ Ժամանցը։ Կանեն չես լավ արել։ Սերի Ես մարդը որն էլ գա, տեսեք ինչ շաշակով մարդը։ Գազի խողովակն էլ ներ։ Որ շատ աչքի չեն գնի իր զզվելությամբ։ Հետաքրքիր պատուաներ են, չէ՞։ Հա, ո՞յ, ճիշտ է, ինչ հետաքրքիր պատուաները։ Ես ինչ-որ սպեցզակազ է երևի։ Իսկ են էլ առաջի օրվա պատահաններն են։ Ներևը։ Հա։ Եթե տարբեր ունեցվածքի հնարավորություններ, հա։ Բայց Զապարոժից են դնայ։ Հա։ Ոսա։ Փանի ռայո։ Լավ։ Բայց դա քիրակշում, հա։ Չէ, անայ, դες վերջից է խաշմոտը 2007 թվին անցել է կպցրածը։ Ինձ հարցեմ ժանգոտ վել։ Ծակվել։ Սրա դեն գցել է խնդրեմա։ Դենա մի հատ էլ, ես ի՞նչ է Զապարոժեցիների գարաժը։ Է դավա ես դարանից դուս գանք, հա։ Գնացինք։ Որի դուս գանք անայտի ասած մութ փողոցը։ Ես դուս եկանք թոշակառուների տեղը։ Ես սպիտակ գլխակը մոդա, ես է պետք է առնանամ այդ։ Գնաս իրանց այդ կառնավես։ Դե թոշակառու մարդուն։ Մոդային պետք է հետևել։ Անմեկը իր հասակի մոդային պետք է հետևի։ Ես էլ ոնց էր բան էր լինում։ Կինոն հիշում ես Մուշինի ժենշինը։ Հիշում եմ։ Նայեք ես զոնցիկներով կանանչ, այդ բոլորը այդ կենտրոնն այն, միջազգային մանկական։ Ես էլ է իրանց լուսամուտները։ Հաղաքին մեջ։ Տարածքը։ Տարածքը, հա։ Ու ասեմ ես, տուֆնել հատուկ մաքրել են։ Ես կապտեց, հա, գույնը կարգին չի ցույց տալի։ Այսինքն մաքրել են, լավ, վերևը մաքրացի։ Այ, մինչև անկյուն գնում է փաստորեն, ասում է այդ մանկական կենտրոնը։ Հա։ Ես լուրջ տեղ ունեմ այդ։ Մյա տալիսային պետք է հարցնել, գիտես իր մասին։ Բա ո՞նց, ո՞ն, ալիսան տալիսան։ Բացառվում է, որ չի մանա։ Այ լույսը լավացած ճիշտ է, մետ տուֆը մաքրած ու չմաքրած։ Եկանք, որտեղից սկսեցինք։ Այս է, ես էլ այդ Կոմիտաս մեկ
դրոբ 279-ը ինչու հարցեր են հնարել։ Հա, այդ դրոբը ու այդ երեք թիվը անհասկանալի է, չէ՞, ինչով է բացատրվում 279։ Կարող են հայատում են փոքր տները որպես հա, կարող 279 հատ կան դրանցից, չէ՞, բայց լավ է։ Այս այդ Հակոբյան փողոցը վրասում է։ Դե ասեք, ես ինչ սարավ։ Ես էլ Հակոբյան փողոցը, ես էլ որ հասկանեք ձենը որ դեղից է գալի։ Մոյուշնի է, են էլ Կոմիտասը ու գնացինք ստեղից բոլը։ Եկանք Ջևորքի մոտից Հրաժեշտանք, չունե քթավ։ Այդ ինչ բանա գաղափար չունեմ, բայց որ կորցրելա լավ չի։ Տոնայնը